Պարոն Բադասյան, որպես նախագիծը ներկայացնող, խնդրում եմ մանրամասնել արտակարգ դրության երկարացման պայմաններում սահմանափակումների բացակայությունը արդյոք նշանակում է, որ հանրային տրանսպորտը սկսելու է աշխատել, ընդհանրապես տնտեսական ո՞ր գործունեության տեսակներ են աշխատելու և ո՞չ։ Շնորհակալություն, ինչպես նշեցի, այն սահմանափակումները, որ այս պահին բացվել են և այն սահմանափակումները, որ այս պահին պահպանվում են, դրանք ուժի մեջ են։ Պարետատունը խորհրդակցելով առողջապահական մարմինների և հսկելով վարակի տարածման շրջանակները կարող է ցանկացած պահի որոշում կայացնել հանրային տրանսպորտի սահմանափակումը վերացնելու կամ դեռևս սահմանափակումը պահպանելու մասով, ինչպես կառավարությունը բազմիցս հայտարել է, մեր նպատակն է սովորել վարակի հետ միասին ապրելը և կարծում եմ, որ այն փոփոխությունը, որը կատարվեց կառավարության որոշման մեջ, մասնավորապես սահմանափակումների պահպանումը որոշակի լրացուցիչ պայմանների ապահովման դեպքում, օրինակ, եթե հանրային տրանսպորտի սահմանափակումը վերացվի պարտադիր դիմակների կրումը հանրային տրանսպորտում կամ որոշակի թվից ավել հանրային տրանսպորտում գտնվելու բացառումը և այլն, դրանք բոլորը կկիրառվեն այդ որոշված, նախապես որոշված պալետի որոշմամբ սահմանված պայմանների ապահովմամբ։ Կամ եթե արձանագրվի, որ օրինակ որևէ վարչական շրջանում կամ որևէ համայնքում վարակի տարածումը շատ արագ տեմպերով է ընթանում, այդ հնարավոր է հենց տվյալ համայնքի կամ վարչական շրջանի սահմաններում կիրառվեն ավելի խիստ սահմանափակումներ, քան կիրառվում են մնացած մասում։